Բարի երեկո։ Ողջունում եմ բոլորին։ Այսօր իմ հերթական կոֆի չաթն է, թվով 15-րդը, եւ ինչպես գիտեք, բոլոր կոֆի չաթերի ժամանակ մեր մուտքի տոմսը դա սուրճով է։ Ողջույն Դավիթ։ Այսօր շատ հետաքրքիր հյուր ունեմ։ Իմ հյուրն է Դավիթ Քոչարովը, ով Սիներժի Արմենիայի փոխնախագահն է, եւ այսօր շատ հետաքրքիր թեմայից ենք խոսելու, շարունակելու ենք Coffee Chat 10-րդից հետո սկսված ճամփորդությունները աշխարհի տարբեր երկրներ, մի քանի երկրներում արդեն եղել ենք ծանոթանալու բիզնես միջավայրին համատելով ուրեմն Հայաստանի հետ, եւ այսօր հնարավորություն ունենք մի շարք երկրներում լինելով, քանի որ Դավիթ Քոչարովը լինելով Synergy Business Development-ի ղեկավարը մշտական աշխատանք է տարել Synergy product-ները, ծառայությունները արտասահմանյան շատ-շատ երկրներում, հիմնականում զարգացող երկրներում, ուրեմն ներկայացնելու։ Այսօր խոսելու ենք, թե ինչպես հայ պրոֆեսիոնալները, մասնակիցները կարող են իրենց ծառայությունները մատուցել տարբեր երկրներում։ Թեման՝ միջազգային շուկաներ և բիզնեսի զարգացման հնարավորություններ։ Նորից ողջույն Դավիթ ջան։ Ողջույն Սամվել։ Ողջույն Coffee Chat-ի ուրեմն հերթական հաղորդմանը եւ մեզ շատ հետաքրքիր 40 րոպե է սպասում։ Եվ միանգամից անցնեմ առաջին հարցին։ Ինչի մասին է ուրեմն թեմա, թե հայ մասնակիցները, անհատ պրոֆեսիոնալ մասնակիցները, պրոֆեսիոնալ ծառայություններ մատուցողները ինչ հնարավորություն ունեն տարբեր երկրներում աշխատելու, մատուցելու իրենց ծառայությունները, ու ընդհանրապես այսպեսի մի միտում կա, շատերն են Հայաստանում այդ մասին ասում, որ Հայաստանը փոքր երկիր է, հնարավորությունները սահմանափակ է, ուրեմն չի կարող մրցակցել մեծ երկրների հետ։ Արդյոք այդպես է, թե ոչ, եթե ոչ, ապա ինչու ես կարծում, որ մենք հնարավորություններ ունենք դրսի երկրներում։ Սամվել ջան, ողջույն, շնորհակալություն հրավիրելու համար, շատ հաճելի է, ողջույն բոլորին, նաև մեր ընկերներին և ընկերներին այսօր։ Հարցին միանգամից պատասխանեմ, քանի որ ես IT ՏՏ ոլորտից եմ գալիս և իմ փորձը հիմնականում ՏՏ ոլորտում է, չնայած որոշ կրթական փորձեր ունեմ։ ՏՏ ոլորտի համար բավականին հեշտ է այսօր ամբողջ աշխարհի հետ շփվել, աշխատանքային գործունեություն ծավալել։ Այդ առումով չնայած Հայաստանը սամաններ ծով քիչ դժվար վիճակում են գտնվում, բայց ինտերնետի շնորհիվ եւ ՏՏ տեխնոլոգիաների զարգացման շնորհիվ մենք ունենք այդ access-ը, այսինքն հասանելիություն ունենք ամբողջ աշխարհին։ Դա մեկ։ Երկրորդը, մենք մեր նիշան պետք է գտնենք իհարկե, ավելի մանրամասն կխոսենք այսօր, որոնք կլինեն դրանք, որտեղ կարող ենք մրցակցել, ինչ կերպով, ինչպես պետք է փորձենք գտնել մեր շուկաները, բայց միանշանակ Հայաստանի ներուժը շատ մեծ է իմ կարծիքով։ Երբ որ մենք խոսում ենք ինքովից իհարկե IT տեխնոլոգիաների մասին, IT տեխնոլոգիաները հասանելի են դառնում Հայաստանը բոլոր երկրներին։ Ինչպես ասում են, աշխարհի մի կետից մյուս կետը ընդամենը մասի 1 կլիկ է հիմա արդեն, ու վաղուց հիմա արդեն չէ, հիմա շատ ավելի արագացել է, չես էլ հասնում մասը կլիկ անես։ Ինչ ծառայությունների մասին կարող ենք խոսել, բացի IT ծառայություններից, ասենք ֆինանսիստների, խորհրդատուների, ուրիշ ինչ ծառայություններ կարող ես նշել, որպեսզի մեր լսարանը շատ ավելի կենտրոնանա այդ թեմաների վրա։ Ժամանակին ասում էին ամեն մարդ 5 handshake-ի միջոցով չէ կարող իրար գտնել, հիմա արդեն փաստորեն մի մաուսի կլիքի է վերածվել։ Այո, այո։ Իրականում հիմա չգիտեմ ոլորտ կա, որ ՏՏ լուծումներ չի կիրառում, չի օգտագործում, իսկ հիմա բոլոր ոլորտները, թե ֆինանսական, թե տուրիզմ, թե խորհրդատվություն, ինչպես ասեցիր, խորհրդատվություն հետաքրքիր ոլորտ է, որովհետև իմ կարծիքով մենք հայերս ունենք մտավոր ունակությունների, չասեմ առավելություն, որպես դա մի քիչ լավագույն գծի սիրուն չի հնչի մյուս մշակույթների կամ ազգերի նկատմամբ, բայց ավանդական ոնց թե մաթեմատիկական դպրոցը, թե մեր հիմնականում մեր խորհրդատվական կամ մտավոր լուծումների ոլորտում, շախմատը օրինակ,
եւ այլ ոլորտները մենք սովորաբար ուժեղ ենք։ Էլ չի ասեմ, որ պատմականորեն եւ հիմա էլ առևտրի մեջ հայերը միշտ տարբերվել են եւ ունակ են եղել իրենց գործունեության մեջ, դա մարդ ինձ թվում է խորհրդատվությունների մասին կարող ենք ավելի մանրամասն խոսել իմ կարծիքով։ Այլ երկրների մասին, ասենք աֆրիկյան երկրներ, ասիական երկրներ, այլ երկրներում որտեղ կարող ենք մենք թե խորհրդատվական, թե ըստ լիզինգային, ֆինանսական, դա կարող է լինի հաշվապահական, իրավաբանական ինչ որտեղ միջազգային առևտրային հարաբերությունների տեսանկյունից, որ նշաններ, որ երկրների մասին կարող ենք խոսել։ Մե ամեն երկրներ, բոլոր ցանկացած երկրում կարող ենք, այսինքն երկիր չկա որտեղ որ կարող ենք մեր համար փակ համարենք, բացի այդպես 1-2 հարևաններից։ Այսինքն բոլոր շուկաներին հասանելի, ճիշտ է, որ որոշ շուկաներ մենք միգուցե competitive advantage ունենք, նույն օրինակ միջնասիան վերցնենք, որտեղ որ մենք սովետական մենտալիտետի դրական իմաստով բերում ունենք, խոսենք, հասանելի է մեզ, մենտալիտետը ինչպես ասեցի հասկանում ենք, միգուցե ավելի ճկուն կարող ենք լինել խորհրդատվության եւ կոմունիկացիայի մեջ եւ որից բխող արդեն որ լուծումների մեջ, իրավաբանական, խորհրդատվական, քան թե ասենք աուդիտորական աուդիտ, իհարկե։ Ես ուղղակի շատ չնասած չեմ ուզում ուրիշ ոլորտների մասին ինքս խոսել, որտեվ ես մասնագետ չեմ, այսինքն չեմ կարող դատել ֆինանսական ոլորտի, գիտեմ օրինակ մեծ ընկերություններ կան Հայաստանի, օրինակ նույն Ամերիան գործում է, կարծեմ ոչ թե բանկի մասին խոսքը, այլ խորհրդատվական մասը պրոյեկտներ անում է եւ արել է միջնասիաում։ Սիներգիան նույնպես անում է եւ արել է, բայց մենք մի քիչ մեր աշխարհագրությունը շատ ավելի մեծ է, աֆրիկան, ինչպես նշեցիք, բավականին մեծ տեղ է գրավում մեր շուկաներում, բայց Եվրոպան, ի դեպ արևմտյան Եվրոպան կառավարությունների համարձումներ ԱՄՆ-ն Եվրոպա։ Այո, այո, Ամերիկայի ԱՄՆ-ի նախ կառավարությունը ասիան հերավոր ասեն նկատի ունեմ, դա լինի Վիետնամ, լինի Ֆիլիպիններ, լինի Հնդկաստան, որի մասին մենք շատ բարձենում ենք, այսինքն Հնդկաստանում չգտնվեց մի ընկերություն, որ այդ մի պրոյեկտը կարող էր անել, սիներգին եկավ եւ եկեք եւ տեսեք արեց։ Հետաքրքիր է, բայց բոլորը խոսում են, որ հնդկական IT ոլորտը սկսում է աշխարհը գրավել կամ արդեն գրավել է։ Այո, այո։ Հասանք ինձ թվում է այդ մասին, որ կարող ենք մրցունակության մասին խոսել Հնդկաստանի օրինակով։ Հնդկաստանը իրոք աշխարհում մեծ դեր ունի, մեծ շուկա է գրավել քանակի հաշվին միգուցե եւ նաեւ հնդիկ մասնագետների շնորհիվ իհարկե, բայց մենք օրինակ Հնդկաստանի հետ չենք կարող մրցակցել քանակով, այսինքն ինչքան էլ մեր կաշվից դուրս գանք, մենք ինչ կարող ենք մեր 3 միլիոնս, եթե ասենք դառնանք փոքրից մեծ ծրագրավորող, 3 միլիոնը մեկ չենք կարող ասենք մի նահանգի հետ Հնդկաստանի մրցակցել։ Նույնը չեն կարող նույնիսկ Ռումինիայի, Ուկրաինայի, Լեհաստանի, որտեղ էլի ՏՏ ոլորտը շատ զարգացած է եւ որոնք նույնպես outsourcing երկրներ են համարվում, էլ այսինքն տարբեր երկրներից, ԱՄՆ-ից, Կանադայից, Եվրոպայից, Արևմտյան Եվրոպայից պատվերներ են վերցնում, կատարում եւ արդեն իրենք իրենց համար են նույնպես պատվերներ լուծումներ ստեղծում։ Դա մեր պետք է մտածենք ոնց անենք, որպեսզի գտնենք որակական հատուկ մասնագիտացված միգուցե բավականին թանկարժեք լուծումներ, բայց որոնք որ ունենան այդ edit value-ն, այսինքն ավելացված արժեքը, որը որ մենք կարող ենք առաջարկել, որը քանակի հաշվին չես կարող ստանալ, եւ որոշ բաներում կարող ենք մենք ինքներս մասնագիտանալ, ստեղծել զուտ հայկական լուծումներ, որոնք որ իրոք մենք առաջինը կլինենք աշխարհում։ Դա ջան, կուզենայի մի քանի դից համառոտ synergy-ի խորցը ու պատմությունը պատմել Synergy Armenia-ի, թե ինչպես outsource կամպանիայից դարձավ առաջնել մատուցող աշխարհի քանի երկրներով առաջնել լուրջ կառավարական մրցույթներում հաղթում ծրագրեր իրականացնում, որբիսի չեմ վախնում այդ խոսքից բենչմարկ դառնա, հա, որպես չափորոշից դառնա, նաև մնացածը, որ հայկական ընկերությունը ինչ կարող է անել շատ կարճ ժամանակահատվածում։ Շատ ճիշտ կողմիցս հարցը ձևակերպում Սամվել ջան, որ outsourcing-ից մենք կարող ենք դառնալ լուծում առաջարկող, եւ հիմա ես երկեսիներգի օրինակով կպատմեմ, բայց
ինչպես դու նույնպես ասացիր, շատերից համար դա կարող լինի մոդել։ Սիներջին դե ամերիկյան ընկերություն 97 թվականին ստեղծվել է Վաշինգտոնում հիմա դրվել, բայց 99 թվականից Հայաստանյան գրասենյակը գործում է։ Եվ ինչպես եւ շատ ընկերություններ, IT ընկերություններ, Հայաստանյան գրասենյակը ծառայում էր որպես outsourcing, թեկուզ ներքին outsourcing, ուրիշներից պատվերներ չեն կանում, բայց Ամերիկայի գրասենյակի համար, Վաշինգտոնի գրասենյակի համար մենք կատարում էինք կոդավորումը, այսինքն ծրագրի մշակումը, QA-ը, տեստավորումը եւ որոշ միգուցե ուրիշ տեխնիկական խնդիրներ։ Հետո հասկացանք, որ կարողանք չէ, կարողանք արդեն որոշ project management-ի գործերը մեր վրա վերցնել։ Վերցեցինք, սկսեցինք online bell, սկսեցինք թիմեր հավաքել, հասկացանք, որ շատ լավ project manager-ներ ունենք մենք Հայաստանում։ Project management-ը հիմնական project-ների մասից զգալի, ասենք, վերցեցինք մեր վրա, որտեղ Հայաստանը ժամային գոտիով էլ շատ ավելի հարմար է, սպասարկելու առումով աֆրիկյան ընկերներին, ընկերություն հաճախորդներին, մերձավոր արևելքի, Ասիայի եւ Եվրոպայի հաճախորդներին։ Ամերիկան թողեցինք իհարկե, ամերիկացիով Լատին Ամերիկայում ունենք Պերում, Մեքսիկայում, Հոնդուրասում, Գվատեմալայում եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ունենք հաճախորդներ եւ հիմա էլ ունենք։ Այդ թողեցինք մեր, ասենք, իրանց մի քիչ գործ մնա, էլի, լրիվ մեր վրա չվերցնենք։ Եվ հետո արդեն զգացինք, որ ինչի business development-ը չանենք մեր մոտ։ Սկսեցինք proposal գրել, սկսեցինք tender շահել, զգացինք լավ է ստացվում։ Էդ էլ մեր վրա վերցրեցինք, ինչ մնաց տակը։ Մնաց տակը երկրներ գնալ, երկրներում անել project management, business development, էդ էլ արեցինք։ Ունենք ֆրանսախոս, ունենք ռուսախոս բնական, ունենք արաբախոս, հիմնականում հայեր ցակումով, բայց իհարկե ոչ հայեր էլ նույնիսկ ունենք տարբեր երկրներից աշխատող մեր մոտ։ Ֆարսի խոսացողներ Աֆղանստանի կլիենտների համար ասենք։ Եվ զգացինք, որ մենք շատ պինդ կանգնած ենք մենք մեր ոտքի վրա եւ ինչի ոչ Made in Armenia brand-ը կարող ենք տանել առաջ։ Պատրաստված է Հայաստանում շատ ընկերություններ, իրականում մեկ-մեկ ասում են սիներջին, որը որ հայկական ընկերություններն է, թեթև ուղում ենք, շատ չէ, էլի ասում ենք ամերիկյան ընկերություն ենք, բայց ճիշտ եք ասում։ Օրինակ Քուրդիստանի մեր բանը հաճախորդը Քուրդիստանի կառավարության համար Իրաքի Քուրդիստանի մասն է խոսքը գնում։ Ասում է սիներջին մեր հայ ընկերները, էլի Ռուանդայում ասում են մեր հայ ընկերները սիներջին։ Շատ լավ, շատ լավ պատմություն է, իսկապես օրինակ կարող է ծառայի, թե ինչպես ոնց որ հավատալով, ասենք, ուժերին, շեշտադրներով, պրոֆեսիոնալիզմի վրա սահմանափակելով քեզ, որ դու չես կարող, ասենք, կարելի է այդպեսի հաջողությունների հասնել։ Այս տեսակետից նշեցիր, ասենք, բազմալեզու միջավայրը, բազմալեզու կարողությունները, այստեղ քո կարծիքով սյուրքի հնարավորությունները հայկական բիզնեսը դուրս հանելու, ու նորից խոսքը պրոֆեսիոնալ բիզնեսի, IT եւ այլ ուղղությունների վրա, ինչ դեր կարող է կատարի, սյուրքը ինչու կարող է օգտակար լինի փոխշահավետ օգտակարության մասի խոսքը դրա մասն է ոչ թե միապողմանի։ Ամենապարզ օրինակը, որ նշեցի արդեն միգուցե, դա հայրենադարձների օրինակն է, որ ովքեր որ գալիս են Հայաստան, կարող են աշխատել եւ կարող են իրենց գիտելիքը, իրենց լեզուների իմացությունը կիրառել, բայց խոսենք ավելի սփյուռքի մասին, որ հենց այդ երկրում բնակվում է։ Իհարկե որպես գործընկեր, այստեղ partnership-ի մասին է պետք քիչ խոսենք երևի, թե ընդհանրապես աշխարհում մեր գործընկեր գտնելու, գործընկերների հետ համատեղ աշխատելու, ցանկացած մրցակիցի բերելու գործընկերի գործընկերոջ դաշտ, որտեղ հիմա աշխարհը մի քիչ ենց է, որ մրցակցելու փոխարեն ավելի հեշտ է։ Եվ այնքան մեծ աշխարհը, մարդիկ մտածում են, ահ, արդեն ամեն ինչ վերցրած է, ամեն ինչ արած է, ես այսով եմ, որ նոր բան սկսեմ։ Այնքան լենու բոլա էլի, ես հայկական արտահայտությունը փոքր։ Լենությունը հիմա ավելի երևում, ասենք, անընդհատ արտահայտվում է, գոնե ասենք COVID-19-ի ժամանակատվա ու հիմա այնքան հնարավորությունները բացվել։ Հնարավորա կրկնակի երրակի քառակի։ COVID-ի դեպքում հենց բառացիորեն տնից նստած կարող ես բիզնես ստեղծել։ Սփյուռքը օրինակ բերեմ հարավային Ամերիկայի մասին խոսքը, Արգենտինայի համայնքը ասենք, որտեղ ունենք, Ուրուգվայում ունենք, Բրազիլիայում ունենք հայր, չէ՞, մի քիչ հերոա, ոնց որ մտածում ես, այնտեղ շատ քիչ ընկերություններ կան, ովքեր հայկական ընկերություններ, ովքեր Արգենտինայում գործ են անում, հետո իսպանախոս է, հետո մի քիչ մենտալիտետին ծանոթ չենք էլի, այլ կարելի փոխշահավետ մոդելներ մտածել, չգիտեմ, գործակալ նշանակել այնտեղ կամ գործընկեր նշանակել, այսինքն դա կլինի անհատ, թե կլինի ընկերություն, որը
քո ներկայացուցիչը կլինի, քո դիստրիբյուտորը կարա լինի, քո համար կլիենտներ կարող է գտնել, բայց ինքը չիմպլեմենտացիայով չզբաղվել, ավես չունի մարդը ասենք էլի, բայց ինքը ծանոթներ ունի, ինքը ամբողջ կյանքը Buenos Aires-ում ապրել, իրան հեշտ է քեզ 1-2 հաճախորդ բերել, դու իրան ինչ-որ մոդելով royalty վճարես։ Շատ կա, ուղղակի պիտի ինչ-ի մեր բանը ցանցը, network-ը ուժեղացնենք, ինչ-որ մոդելներ պիտի լինի, որ ասենք իմանանք ով որտեղ կա, եւ նույնիսկ ներսում շատ շատերից չգիտենք Հայաստանում ինչ ընկերություն կա, որ այս մի բանը անում է թե չի անում։ Այդ դա իմանալու հետ կապված, դա լավ օրինակ վերեմ, ինչեւ էս հաղորդման coffee chat-ին քեզ կապած էս նախապատրաստելը, ես սկսեցի նայել իմ Facebook-յան ու LinkedIn-յան ընկերների ու connection-ների ցանկը։ Facebook-ում լրի սյուրպրիզ էր, պարզվեց, որ մոտ 10% է, ես ցնում եմ ինձ տեղացի հայաստանցի հայրը, որովհետև այդ ֆիլտրն եմ փորձել դնել, ցիրախարելու տեղական շուկա։ 10%-ից ավելին, ասենք 5000 ընկեր ունեմ, մոտ 500-ը դա տարբեր երկրների, օրինակ նույն նշած Ուրուգվայ, Բրազիլիա, Արգենտինա, Գոնդուրաս նույնիսկ, հա, ասենք մի տես երկրների, որտեղ ես չէի պատկերացնում, լուրջ ընկերությունների հիմնադիրները, լուրջ ընկերությունների համահիմնադիրները, ու այդ ցանցը, այլ չեմ ասում LinkedIn-ի մասին, երբ որ շատ ավելի մեծ է։ Այսինքն պոտենցիալը կա, հնարավորությունները կա, ընդհանրապես ոնց հա օգտագործենք։ Այս առումը, օրինակ, որը կարող է լինի մեր մրցակցային առավելությունները, Սփյուռքի շեշտը դրեցի կարծես Սփյուռքի վրա, որ ամբողջ աշխարհը սփռված է, պետք է ուղղակի օգտագործենք։ Ուրիշ ինչ մրցակցային առավելություններ կարող են ունենալ դրսի շուկաներ։ Ես վարչելի դրվակ պատմեմ, Սամբեր, եթե թույլ կտաս, եւ դերս արդեն ոնց որ կբխի էլ իմիս մեր բաները։ Մենք իհարկե բանումել ենք աշխատել եւ աշխատում Pacific region-ում, տարածաշրջանում, Խաղաղօվկիանոսյան տարածաշրջանում, Սոլոմոնյան կղզիներ, Պապանոր Գվինեա եւ միանգամեն Ֆիջի գնացի, որպեսզի business development գործանեմ։ Աշխարհի ծեր էլի Հայաստանի հետ համեմատած, երևի երկագնդի կեսը թռնում ես մինչեւ հասնես։ Շեֆս ասել են այնտեղ մի հատ ռուսախոս տղա կա, ու որ հենց Մակի գրասենյակի փոխտնօրենն էր, ասեց կբարևես, կմոտենաս կբարևես էլ իմ կողմից։ Ես գնացի, բանս արեցի, միտինգս արեցի, պրեզենտացիաս արեցի, խոսեցին կառավարության հետ, հետո եկա UNDP-ի գրասենյակ, այնտեղ էլ մի հատ հանդիպում ունեի։ Վերջում ասի, «Էս անունով մարդը որտեղ է, ինձ կասեք գրասենյակը, գնամ բարևեմ»։ Գնացի, մտա արդեն պատրաստվել էի, դուրս եցեցի, ասի «Добрый день, ռուսերեն» էլի, «Բարև ձեզ, շեֆս բարևներ» փոխանցում եւ այլն բան։ Ես տղան վերկացավ ու եւ ասեմ տեսքից բանա, ինքը մոնղոլոիդ տեսք ունի։ Վերկացավ, ծակումով թուրքմենա։ Վերկացավ հայ մաքուր հայերենով ձեռը մեկնեց, ասեց «Բարև ախպեր ջան»։ Ես շշմար PG-ում եմ գտնվում, ես մարդը ռուսերեն եմ խոսում, տեսքից թուրքմենա, իրականում է թուրքմենա, հայերեն է հետս խոսում, ես չես հասկանում, որը որտեղ կապես։ Պարզվում է մարդը եղել է Թուրքմենիայի դեսպանը Հայաստանում։ Հա, Հայաստանը շատ սիրել է։ Ինչ եմ ես ամբողջը պատմում էլի, բացի դրանից, որ ինքը հետաքրքիր հումորային դրվակ է։ Մի երկրի մաս ենք եղել, չէ՞, մենք ու Թուրքմենստանը, մենք եւ թուրքմենները, մենք եւ ուզբեկները, մենք եւ բելարուսները, ուկրաինացիները։ Հիմա եթե ես մարդուն Ֆիջիում եմ հանդիպել եւ բնական է, հետո լանչ արեցինք, հետո լիքը insider information փոխանակեցինք, որ օգնեց գործերին։ Նույնը Ամերիկայում կարող ենք, չգիտեմ, մեր Սփյուռքով չէ համանախակվել էլի, միայն ռուսախոս մեր նախկին համակարգ ոնց որ հայնակիցների հետ ավելի ոնց որ կապեր ստեղծել։ Վիետնամի օրինակ դեսպանատունն է բավականին ակտիվ, ես նոր դեսպանը եթե գիտես, գնացել է գտել այն վիետնամացիքին, ովքեր որ Հայաստանում ժամանակին սովետի ժամանակ սովորել են։ Այս մարդկանց մոտ դրամահավաքը կազմակերպել, այս մարդիկ 5000 դոլարի թե ինչքանի օգնություն են կոവിഡ്ի ուղարկել Հայաստան 2 ամսապատ առաջ։ Հա, ես բան հաղորդում տեսա մի հատ։ Հա։ Բայց իր մասին։ Հա, հետաքրքիր, այնտեսը ասեք այդ նույն Սփյուռքը, բայց եւ այն մարդիկ, ովքեր կարելի ասես այս դեսպաններ են, հա, Հայաստան։ Այո, շատ ճիշտ է։ Հա, որովհետեւ այս միացած պատմություն կա, ի վրա շատ է տպավորվել, ինքը շատ լավ ընկեր Ազատ Օրուխանյանն է պատմել, ով Գերմանիայում է գնակում։ Հիմա, եթե ինքը դիտում ավես ողջույն Ազատ ջան, ուրեմն մի պատմություն պատմեց միջնադարյան հայ վաճառականների մասին, ովքեր այնքան վստահելի են եղել, որ տեսնելով այդ վաճառականներին, հայերին, ովքեր Հնդկաստանի հետ առաքտուր
Ուկրաինայի այն ժամանակ ոնց որ Հոլանդիա, Ինդոնեզիա, Հնդկաստան, ասենք այդ միջակայել արաբները ու հայերին տեսնելով ասենք հիմնականում հայերեն ասած միսիա հապարիկ ապրանքներ է տվել են միջին տարերում որ վճարեն մի քանի ամիս հետո մի քանի տարի հետո ոչմա դրանից այդ առիթից օգտվել են այնքան են հարգացվել այդ առիթից օգտվել են շատ շատ այն վաճառականներ ովքեր հայկական հագուստներով են ներգրավել որպես հայ օգտվել են այդ հնարավորություն բայց նմանատիպ պատմություններ ունենք օրինակ Հոնկոնգ այլ տեղերում չէ Սինգապուրում ունենք նմանատիպ պատմություններ այո այո որտեղ հայրը իսկապես ինչու հիմք է ստեղծել ու իրենց անունը ասենք կա ու տարածվում է Սարվում միշտ հայկական այս կարող է մեր համար վրցակցային առավելություն լինի մի խոմից մեզ թվում է հակ ենք բայց մյուս կողմից էլ ասենք շատ բաց ենք բանի տեսակետից շփման տեսակետից տարբեր տեղեր ադապտացվել իզուր չի որ ամբողջ աշխարհում սովետության ընդրուզումից հետո ամբողջ աշխարհում տարածվեց հայությունը հա ասենք մոտ 1-1.5 միլիոն հայ ադապտացվելու բան այ դա մրցակցային առավելություն կարող է լինել ճկունությունը agile-ությունը հա տերմինը այդպես ասենք միանշանակ մենք շատ առաջին սիրում ենք շփվել իսկ նա մենք հայերը շատ բաց ենք ուրիշ մշակույթներին այսինքն դա առավելությունային առումով որ դու սիրում ես դու վայելում ես դու ավելի լավ ես անում ցանկացած աշխատանք մենակ ես շատ մեծ հաճույք եմ ստանում ճամփորդելուց դեկուզ աշխատանքի համար բայց շփվելիս նոր մարդկանց հետ ճանաչելու նոր երկրներ ճանաչելու նոր մշակույթներ այդ առումով օրինակ մենք միշտ ավելի հենց կոսմոպոլիտան մտածելակերպ ենք ունեցել էլի քո օրինակներ առևտրական ին շատերի մոտ է տպավորություն չի որ հայերը կոսմոպոլիտան չեն հայերը շատ ազգայնամոլ են ազգայնական են չի կար դրսից միգուցե կարող է թվալ 98% անց մոնոէթնիկ պետությունը ինչ պիտի լինի բայց իրականում չի արի ուտես ամենտեղ նո ամեն մայր ցամաքում ամեն դեպքում ունենք համայնք Սվազիլենդում գիտես որ հայկական եկեղեցի է եղել որը որ առաջին անգամ եմ լսում Սվազիլենդ հարավային հարավաֆրիկյան հանրապետության ասենք Լեսոտո Սվազիլենդ հա ձեր պետությունները որոնք մեկ երկրի սահման ընդհանրում էլ Լեսոտո շատ են գնում գործով ասենք լավ ես փոքր Սվազիլենդ մենակ ինչ կա չկա բարձրացինք տենց էլ էլի հետո մենք մի էսել ասեմ Սամվել ջան մենք շատ մեր հաճախորդներին փորձում ենք հնարավորինս չափ վերել Հայաստան մեր պրոյեկտների շրջանակներում տրեյնինգ անելու հաճախ ռեգուլար բան ենք նաև անում community of practice այսինքն բերում ենք բոլորին մի 50-100 հոգի տարբեր երկրներից եւ մի թեմայի շուրջ այսինքն մի product-ի կամ մի ոլորտի շուրջ ավելի շուտ էլի մի practice-ի շուրջ այսպես ասենք սեմինարներ, մի շաբաթանոց այսպես վերապատրաստում, գիտելիքների փոխանակում, փորձի փոխանակում շատերը իրենց կյանքում առաջի անգամ են գալիս Հայաստան, էլի նույն աֆրիկյան երկրներից, չգիտեմ, Կոմորոսից, Կոմորոսի հետաքրքիր է, որտեղ պրոյեկտը շահեցինք, հետո իրար նայեցինք, ասենք իսկ որտեղ, էլի արդեն կոնտրակտ ունենք, հետո ասենք լավ, գտնենք որտեղ պիտի գնանք բաղումսերը։ Ու դրա շնորհիվ մարդիկ ճանաչում են նաև Հայաստան, այսինքն գործով կարող լինել դեսպաններ մեր բրենդի, ոչ միայն հայրենասիրական մասից, էլի նաև հարցնել Ինչքան շատ մարդիկ կան, ինչքան շատ ավելի կապեր կունենան, ինչքան շատ ավելի վաղամիսօրը պատվեր կտան Հայաստանին կամ կուզենան աշխատել կամ կիմանան, որ ցենց երկիր կա, որը որ գործ անում էլի։ Այդ այդ շատ հետաքրքիր այդ առավելություն, հա, այդ տեսակետից ես խոսում եմ աֆրիկյան ֆինտեխ պետությունների մասին, որը իսկապես շատ շատերը կարող այդ պետությունները տեղեր են չի մանա։ Եթե տարածաշրջանով խոսենք, ասենք Աֆրիկան հետաքրքիր է մեզ համար։ Շնորհակալ եմ ասում Աֆրիկան, չնայած ինքը մեծ բան է, հա, մի քանի շերտանոց Աֆրիկա, հա, հյուսային Աֆրիկան, մուսուլմանական երկրները, միջին Աֆրիկան, Սահարա եւ շուրը, արևմտյան, արևելյան Աֆրիկա։ Աֆրիկան որ տարածաշրջանն է ավելի հետաքրքիր։ Ենթադրենք ես վաղը ուզում եմ սկսել իմ փորձարարական պրոյեկտը, սկսել չէ, սկսել հետաքրքրվել տարբեր պրոյեկտներով Աֆրիկյան տարածաշրջանի, որ տարածաշրջանից որ մասից առաջա սկսել կոֆորտից ելնելը պետք է մի քիչ ոնց որ սպეციფიկան հասկանանք ինչպես ճիշտ նշեցիր հյուսային աֆրիկան արաբախոս աֆրիկա բոլ արդեն հետո սաբսահարան աֆրիկա է կոչվում սահարայից ներքև պետք է ոնց որ մի քիչ շփաները հասկանալ
նայ ոլորտը պետք է հասկանալ։ Այսինքն օրինակ եթե IT ոլորտի մասին խոսանք, որտեղ ես դրա մասին կարող եմ խոսել, Եթովպիան թվում է մեծ երկիր, թվում է հայերի համար հասանելի երկիր, պատմականորեն եւ այլն կապերի շնորհիվ, բայց Եթովպիայի IT շուկան բավականին զարգացած է, որտեղ իրենց local capacity-ն ուժեղ է։ Այսինքն տեղում բավականին ուժեղ ընկերություններ կան, ցանկացած պրոյեկտ որ անում ես, պայմանների միջին են դնում, որ դու կամ local partner ունենաս, կամ բաղնուսորը փոխանցես դա ներքին ոնց որ ներկայացուցիչին։ Sub-Saharan Africa-ն էլ պետք է ոնց որ բաժանենք ֆրանկախոս Աֆրիկայի, այսինքն դու ֆրանսերեն չես խոսում, համարաբար ոչ մեկ չի շփվի հետ այդ, չգիտեմ, Կամերունում կամ Կոնգոյում կամ այլն, որտեղ որ ուղղակի դժվար է անգլերենի կոմունիկացիան։ Տանզանիա, Կենիա եւ Պորտուգալա խոս Աֆրիկա կա իհարկե, Անգոլա, Մոզամբիկ, այդ երկու երկրների հիմնականում Կաբո Վերդե բանդը փոխուր, Գինեա Բիսաու։ Դե you are բոլորս հասկանում ենք հարավ Աֆրիկյան հանրապետությունը մի քիչ ավելի զարգացած է կամ բավականին ավելի զարգացած է մյուսների հետ համեմատած։ Մի հետաքրքիր երկիր, որ եղել է մի անգամ, բայց այնքան մեծ է ու այնքան քիչ մարդ կա, որ նույնիսկ վիզա չեն հարցնում քեզնից, իսկ գնացիացի բա վիզա չեք դնում, ասես չէ, չէ գնաս։ Լավ, ուրախ ենք որ եկել ես մեր երկիր ընդհանրապես էլի։ Դա Նամիբիան է։ Հրաշք երկիր է, բնությունով, ամեն ինչով ու բավականին հարուստ ռեսուրսներով։ Այնտեղ ոնց որ քիչ դեռ բան կա արած, բայց էլի պետք է հասկանանք, եթե 20 տարի առաջ խոսում էինք, որ Աֆրիկան շատ ոնց որ տեղ կա, գործունեություն կա, հիմա էլի հաստատ կգտնես, ինչ էլ որ ուզենաս, բայց պետք է հասկանալ, որ արդեն շատերն են հասկացել, որ օքեյ, Աֆրիկայի վրա պետք է մի քիչ ավելի շատ ֆոկուս անել, էլի կոպանդնել։ Այդպես երևի կասեի, եթե Արաբախ նույնը հայ դեպ Մաղրիբի երկրներում, եթե դու արաբերեն գիտես, դերները բացակու համար էլի, այսինքն շատ ավելի հեշտ է, բայց այդտեղ նաև մենթալիթի մասին խոսենք։ Արաբական երկրներում կամ արաբախոս երկրներում շատ կարևոր է քո անձնական ներկայինելը։ Շատ կարևոր է քո անձնական հարաբերությունները պարտների եւ հաճախորդի հետ։ Շատ մեծ դեր է դա, մեկ-մեկ ավելի կարևոր է, քան թե պրոֆեսիոնալ բանը, կոմպոնենտը։ Օրինակ West African, Արևմտյան Աֆրիկան, Նիգերիան կամ Գանան մարդիկ շատ ավելի բան են, դեմքիդ ուղիղ կասեն 5 րոպե ուշացել ես, կասեն ուր ես, չես գալիս, ուրիշտեղ ժամով կարող իրանք ուշանան, խնդիր չկա էլի։ East Africa-ն մարդիկ ավելի ինձ հանգիստի մեջ են, Մոզամբիկում, Տանզանիայում կոնֆլիկտից խուսափող մարդիկ են, երբեք չեն բանանի էլի, ինչպես սուր պահերը կբանանեն, փորձեն շրջանցել։ Ես ունեմ շատ մեծ հաճույք էի ստանում Տանզանիա, Մոզամբիկ գնալուց, իմ համար դից ամենահաճելի երկրներն են էլի։ Ես այդ նույն ոգևորությամբ Հայաստանի մարզերի մասն եմ խոսում, լինելով շատ փոքրիկ պետություն, աշխարհի մասշտաբներով համեմատած, ասենք Վիեննան տարածաշրջաններով տարբեր են մարդիկ ու էական տարբերություններ կա տարբեր տարածաշրջանների միջև, դա շատ հետաքրքիր մի հատ թեմա է։ Իսկ բանի տեսակետից ենթադրենք, խոսում ենք Աֆրիկա, Ասիա, ասենք գլոբալ դեր այդ ասիական մասը, որը կարող է մեզ հետաքրքրի, հիմնականում Վիետնամ, Լաոս, Կամպուչիա։ Վիետնամը վերջի տարիներին բավականին մեծ առաջընթաց ունեցել բոլոր ոլորտներում, IT-ն ներառյալ, այսինքն այնտեղ էլ մի քիչ դժվար է IT աշխատանք անելը, դժվար է, այսինքն մրցակցային, եթե դու ունես իրական յունիկ լուծում, ամենտեղ էլ հեշտ է ամենտեղ էլ կհասցես նպատակի, ուղղակի պիտի ավելի բան լինես, էլի մի քիչ ավելի բարձր թռնես քո պլանկայից։ Լաոս, Կամբոջա, Միանմարը վերջերս նորա սկսում բացվել աշխարհին, որտեղ երկար ժամանակ փակ էր, հիմա այնտեղ միգուցե շատ ազատ տարածություն լինի գործունեության համար։ Ֆիլիպինները հետաքրքիր տեղ է, մեծ շուկա է, տարբեր իրենց ներքին բաները ունեն, սուպլայերներ ունեն, մատակարողներ ունեն, միջազգային մեծ ընկերություններ անպայման այնտեղ գործանում են բոլոր ոլորտներում, բայց մեկը մեծ երկր, մեծ բնակչությամբ երկրները, նույն Վիետնամը, Ֆիլիպինները, այսինքն 100 միլիոնի մասն ենք խոսում, կամ Ինդոնեզիան 250 միլիոնից երկիր, ինքան մեծ է, որ դու կարող ես ինչ-որ մի մունիցիպալ բան անես։ Մարդիկ շատերը կարծում են, եթե ես Ինդոնեզիայում եմ աշխատում, թե Ջակարտայի համար անեմ կամ թե գնամ Բալիում գործանեմ, այսինքն դեռ ինքան տեղեր կա, նույն Բանդա Աչե օրինակ մի
հատվածա, որը որ ցունամից ամենաշատ դժուժել 2005-ին մենք այդտեղ սկսեցինք աշխատել Ինդոնեզիայում, հետո իհարկե Ջակարտաում եւ ուրիշ տեղերի գործարեցինք, բայց կարող ես ցույց տալ այդ մտածելակերպով էլ գնալ, անպայման չէ այս մայրաքաղաքը գնաս, կարաս գնաս մի քիչ երկրորդական ոլորտների յուրաքանչյուրություն դարձնես, մի քիչ ավելի հրավոր անկյուններում մտածես, որ մունիցիպալ լուծում ստեղծես, երկու, այսինքն երկու նահանգում ստեղծես, հետո ասեմ ես շլավնա արդեն քեզ կենտրոնական կառավարությունն էլ ուշադրություն կդարձնի եւ դու արդեն կդուրս գաս ազգային մակարդակ։ Շատ լավ։ Այստեղ մի քանի հարցեր ունենք։ Այո, Վաճան, այդ հարցերին անդրադառնանք։ Ինչեւ հարցերին ասնելը ես կուզեի նայի անկեղծ ասած ծես հետ մի հատ ինֆորմացիա քիսվել իմ լսարանի մասն է խոսքը, քանի որ խոսում ենք business development-ից, որը ալուղակյորեն կամ ուղակյորեն վաճառք է, ես կուզեի նայի իմ նոր նախագիծը ծես ներկայացնեի, որը կոչվում է Սես մարաթոն։ Սես մարաթոնը դա վաճառքի վերաբերյալ 42 տարբեր իվենտներից բազմված մարաթոն է, որը տևելու է 1.5-2 տարի, եւ առաջինը դա տրեյնինգ է, որը կոչվում է 7 տեխնիկա ավելացնելու վաճառքները անորոշության պայմաններում, հուլիսի 6-ին է սկսվում։ Այս QR կոդով կարող եք նոր տեխնոլոգիաները կիրառում, այս QR կոդով կարող եք սկանանել եւ գնալ գրանցման բաժինը, գրանցվել եւ մասնակցել մեր դասընթացին։ Այս դասընթացը մենք իրականացնում ենք մեր Quick Start մասնագետների պատրաստման ուրեմն նախագծի շնորհիվ, մեր պրոյեկտի շնորհիվ, փոսեցինք օրինակ project management-ի մասին, այս project management-ի հոտ զանգված մասնագետները Quick Start-ից է դուրս եկել ու շրջանավարտներ ունենք այդ տեսակետից, ու մի քանիսն ձեզ մոտ էլ իդեպ աշխատում է շրջանավարտներից։ Նաև հավաքորդը, մենք մեղք ունենք քո առջև, դու պատրաստում ես մարդկանց, մենք որոշներին սիրով ընդունում ենք գործի։ Փոխադարձաբար, ինչ որ պահ կլինի, կարող ես ձեզ այս վերջում Երևան հարցը ապագայի։ Այստեղ ուրեմն հարցեր կան, Աստրիկ Դանակյանը, մեր շատ լավ ընկերը, կոլեգան, արվեստի ոլորտում է աշխատում, հայերը հատուկ ընդունակություններ ունեն նաև արվեստի բնակարանում, այս ոլորտը չհավանորանակ, որը հիմա կարծես ամենախոցելին է, այն տեսակետից, որ արվեստի առումով դա էլ այն չէ, եթե արվեստին դիտարկում ենք բիզնես տեսանկյունից, բիզնեսի զարգացման տեսանկյունից, լրջագույն հնարավորություններ կան ու շատ-շատ խմբեր, արվեստի հետ կապված մարդիկ, ինչպես են կարողանում մարքեթինգ անել ու ամբողջ աշխարհին ներկայանալ, այսինքն բիզնես աչքերով են նայում։ Այստեղ ցենց կա ուղղակի հնարավորություններ տեսնում ես հայ արվեստի համար դրսում։ Միանշանակ բավականին ունիկալ արվեստի գործեր ունենք, որովհետև շատ երկրներ հետ արկրված կլինեն իմ կարծիքով։ Շատ լավ։ Իմ շատ լավ ընկեր Հասմիկ Խաղաղթյանը, իրում ենք անի ուրախանում, որ ազատ են իմ ժամին, կարողանում եմ հենց լայվ ժամին դիտել, շնորհակալություն այս գաղափարի համար, Սամվել ջան, քեզ շնորհակալություն Հասմիկ ջան մեզ ուրեմն դիտելու համար։ Հայկ Պետրոսյանը ողջունում եմ հրա տարածքի ամենահարավային սահմանից, ողջույն Հայկ։ Արսեն Բազեկյանի մասին խոսեցինք, նույն դա քոլեգայի ընկերոջ, առաջարկում եմ համատեղ խորհրդատվություն, որի համար կարող ենք ապել օրինակ Սինգապուրի առաջատար լիզինգային ընկերության հետ, որը շատ հետաքրքրված է անցած տարի այն նորամուծությունները, որ իրականացրել ենք Հայաստանում, ինչպես նաև Կիրգիզիայում, որտեղ լիզինգը օրինակ շատ նոր է, անցած տարվա իմաստով դասից հետո հետաքրքրություն հայտնեցին այսօր ֆինանսական ընկերություններ։ Օրինակ խորհրդատվություն, բիզնես խորհրդատվություն, լիզինգ, ֆինանսական product, IT լուծումն է։ Այդպիսի կոմբինացիա պատկերացնես, օրինակ մեր product սարքեն, համատեղ project, ու մտնենք ընդհանրենք նույն Կիրգիզիա, որտեղ նոր է զարգացած ամեն ինչ։ Միանշանակ ֆինտեքը օրինակ բավականին զարգացած ոլորտ է Իրանով, եւ ինչու ոչ։ Այստեղ էլի հարցը նրա մասին է, որ ֆինանսական տեսանկյունից ֆինանսական ռեսուրսները անհրաժեշտ իհարկե դա ամեն ինչը անելու համար ներգրավելու այլ աղբյուրներ, բայց նորից այդ մասնագետի հարցն է, որ մի մասնագետ կարող է իր հետ լոկոմոտիվի դեր տանի, կատարի ու դա ամբողջ ոլորտը տանի ուրեմն առաջ։ Լավ, ուրեմն եթե մենք խոսենք, ենթադրենք բիզնես դիվելոփմենթի բան մասից, այդ գործընկերության հետաքրքիր թեմայի մի քիչ քեսատ մնաց, գործընկերության մասից, տեղերում գործընկերներ գտնելու, որ ուղիներն են ամենա արդյունավետը,
Հիմա կա LinkedIn-ի իհարկե, LinkedIn-ի միջոցով ոչ կոնտրոլ մենք գտնում ենք, Facebook-ը այդքան չէ, նաև այս մի հարցը երկրորդ հարցը կուզենայի միանգամից տայի, որպեսզի չմոռանայի, այսօր ասում արաբները ավելի շատ իրենց ներկայությունը սիրում են ներկայիներ շփվես, հա, տարբեր երկրներ տարբեր ձևեր, օրինակ այս իրավիճակը COVID-ի հետ կապված, հա, այս lockdown-ները, ա մեծ անցում արագանցումը դեպի online տեխնոլոգիաներ Իդ մենթալիտետի մեջ բանկը փոխի, մենակ ինչքան է մեր հնարավորությունը մեծանում առանց այցելելու կամ հաճախակի այցելելու այդ երկրներ մեր ծառայությունները մատուցում։ Դե ինչ խոսքը, հիմա բոլորն են հասկանում, որ մինիմիզացվում է անձամբ շփումը, եւ դա միգուցե առավելություն է մեր համար, որտեղ մենք կարող ենք ավելի շատ հերակա գործեր անել։ Մի տարբերակ, որի մասին չխոսեցինք եւ միշտ իմ մտքում եղել է եւ նաեւ կիսվել եմ շատ գործընկերներից հետ, մենք հայկական ընկերությունները նաև պետք է որոշ ասոցիացիաներով ներկայանանք, այսինքն ոչ թե մեկս միտեղ մի լավ բան անում է X երկրում եւ գալիս է տուն, այլ հետո այդ X երկրում ասում է, գիտես ինչ, ես սենց նաև գործընկեր ունեմ, էլի հայկական, որը այսինքն լավ լուծում ունի, կարող ես հետ ակրկրի կամ մի հատ հարց ու կողքի բանից, քո բաժնից կամ չգիտեմ, եւ այլն եւ այլն, այտենց որ իրար կոպիտ ասած սենց պասեր տալով աշխատենք, միգուցե ավելի շատ կարող ենք դրսումներ կանալ կոնսորցիումների միջոցով։ Շատ լավ գաղափար ասացել, դուրս շատ շատ է, հա, իսկապես այդ մասին չէի մտածել, ինչ տեսակետից, օրինակ BSC-ին 9 տարբեր միությունների ասոցիացիաների հաթամարցում, BSC-ի ներբնույթով միգուցե պատմականորեն այդպես ձևավորել, որ ամեն ինչ անում ենք համագործակցության համար, համագործակցության պլատֆորմներ գտնելու, ոչ թե մրցակցել, այլ համագործակցել, ու հենց դրա լավագույն ապացույցը 9 տարբեր կազմակերպությունների UIT օրինակ անդամ են, հա, տեխնոլոգիական ձեռնարկությունների միության անդամ, BSC-ն որպես խորհրդատվական ընկերություն, ԱՄՉԱՄ-ի անդամ են, KBBC-ի գործատուների միության, տարբեր այդպիսի միությունների, ու անդամը վճարել են վճարում միության դիտելու համար, բայց այդ միության անդամների ռեսուրսները օգտագործել են Հայաստանի ներսում։ Օրինակ ԱՄՉԱՄ-ը տասնյակ ընկերություններ են անդամակցում, ու այդ ընկերությունները հիմնականում Ամերիկայից, բայց ոչ միայն։ Ինչպես կարող ենք այդ ընկերությունների ռեսուրսները կամ գերմանական տնտեսական միությունը, որին մենք անդամակցեցինք ռեկոմենդացիայի դեպ, այդ պոտենցիալը ինչպես կարող ենք օգտագործել ոչ թե Հայաստանի ներսում, այլ Հայաստանից դուրս։ Այո, այո։ Միան շատ ակնոյն այն գերմանականի վրա օրինակ բերեմ, տարին մի անգամ կազմակերպում են trip Գերմանիա, ճամփորդություն Ջերմանիի բանի, տոնավաճառի, լինի դա տուրիստական, հա, միգուցե online լինի, էլի, մի պետք է միգուցե ինչ-որ կատալոգի պես բան ունենանք, շտեմար են, այսինքն մենք ինքներս բոլորս ունենանք, էլի, որ եթե ֆինանսական լուծումա պետք, ABC, AB, այս ընկերություններն են, եթե լիզինգա է, եթե խորհրդատությունն է, եթե տուրիստական է, եթե IT ոլորտում ERP-ը այս ընկերությունն է, եթե IT ոլորտում mobile application-ը սրան ենք դիմում, էլի, մենք ինքներս էլ իմանանք ձեռի տակ ինչ ունենք, ու միանգամից բանի իմանանք, էլի, ու կարանք փոխանցենք կարիքը։ Հա, այդ գաղափարը շատ-շատ լավն է, իրապես այդ բաների ասոցիացիաների միությունների միջոցով գնալու, որովհետև խոսքը միշտ ոչ մի մագնացել է Հայաստանում ու մրցակցությունը ինչ որտեղ գնացել է փոքր շուկայի վրա, այդ ինչու մրցակցել 3 միլիոն շուկայի համար կամ 2.5 միլիոն շուկայի համար, եթե կարելի համագործակցելով գրավել 7-ը, 7-ի 10%-ը, հա, 7-ը 7 միլիարդի ոչ թե միլիոնի 10%-ը։ Այո, այո։ Դա ջան, մենք շատ բաներ ունենք խոսելու, բայց մնաց ընդհանրը 1-2 րոպե մեզ, ժամանակը շատ-շատ արագացա, զարմանալիորեն արագացա, ու բավականին շատ թեմաներ բացվեց, միգուցե ապագայում այլ ֆորմատներով այս թեմաներից խոսենք, որտեղ շատ օգտակար թեմա է, նույնիսկ ինչ որտեղ փորձի փոխանակման առումով, կոնկրետ շեշտադրելու տարածաշրջանը, կոնկրետ շեշտադրելով ունակությունները, կապեր, ինչպես կապեր ոչ պաշտպանել, պահպանել երկրաժամկետ, հա, տարբեր երկրների, միգուցե տարբեր ֆորմատներով BSC-ի հարթակում, Quickstart-ի հարթակում եւ Ասիմ Բազիկյանը լիզինգի հետ կապված ծուր առաջարկ արեց,
Այդտեղ միգուցե մենք երկարաժամկետ համագործակցության հնարավորություն ունենանք։ Անպայման, Սամվել ջան, շատ շնորհակալություն, հաճելի զրույց ստացվեց։ Հա, շատ-շատ հաճելի է, Դարգյան, շատ-շատ շնորհակալություն քեզ, բայց ես նորից մեկ անգամ եւս կուզենամ այդ BMSS մարաթոնի մասին ասեմ, մի 5 վայրկյան կպահեմ QR կոդը, որպեսզի կարողանաք հասցնել սքան անել, եթե չհասցնեք, կարող եք եւս մեկ անգամ վիդեոն նայել եւ սքան անել SES մարաթոն տրեյնինգի մասնակցությամբ, անձամբ ես եմ այս տրեյնինգը վարելու ու անձամբ իմ անցած кейսերը, իրական кейսերը հիմա վրա մշակված, ուրեմն տրեյնինգային ծրագիրը։ Դաջան, շատ-շատ շնորհակալություն, իսկապես շատ հետաքրքիր էր ու այնքան էր հետաքրքիր, որ հիմք տվեց ապագայում շատ-շատ ուղություններով աշխատելու, այնպես որ քեզ հանգիստ չեմ թողի հաստատ, իմ մոտ արդեն 10 կետով նշել եմ, 10 կետով կխոսենք մոտակա ժամանակները, այսպես ժամանակը Հայաստանից դուրս գնալու, մնալով Հայաստանում ֆիզիկապես, ապրելով Հայաստանում, բայց մեր ծառայությունները հանել դեպի աշխարհի այլ երկրներ։ Շնորհակալություն, շնորհակալություն մեզ դիտելու համար, ձեզ բոլորիդ ցանկանում եմ, որպեսզի լինեք առողջ եւ ապահով, եւ հուսով եմ այսօրվա հաղորդումը շատ-շատ հետաքրքիր էր եւ շատ օգտակար էր։ Լավ եղեք։ Առայժմ Thank you.